Նախքան 7-ին անցնելը քնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Մամ, ինչ կա, ոնց ես։ Լավ, կանչում են, գնում եմ 18-ամյա Սասունը վերջին անգամ մոր հետ է խոսել։ Սասունը Կապան քաղաքից էր, ապրում էր ծնողների տատիկի եւ պապիկի հետ, ունի իրենից փոքր քույր եւ եղբայր։ 168-ի հետ զրույցում ասաց սահմանում զոհված 18-ամյա Սասուն Գրենիկի Ներսիսյանի մոր եղբոր տղան Էդգարը։ Մինչ բանակ զորակոչվել է քոլեջում էր սովորում, բացի այդ աշխատում էր, վարսավիր էր։ Ինքն իրեն ահումեր։ Վերջին անգամ տուն էր զանգել սեպտեմբերի 26-ին առավոտյան 8:40։ Ասել էր. «Մամ, ինչ կա, ոնց ես»։ «Լավ, կանչում են, գնում եմ»։ Ասաց զոհված զինծառայողի մոր եղբոր տղան։ Նա նաև հավելեց, որ Սասունին հուղարկավորել են Կապանում։ Հիշեցնենք, որ հակառակորդի դեմ ծավալված մարտերի ընթացքում 150-ից ավելի հայորդիներ են նահատակվել, որոնց թվում է նաև 18-ամյա Սասուն Ներսիսյանը։ Սասուն Ներսիսյանը հենց զոհվել է սեպտեմբերի 27-ին հակառակորդի դեմ ծավալված մարտերի ընթացքում։ Սեպտեմբերի 27-ին իր հետ է զոհվել նաև 26 զինծառայող։ Ներսիսյան Սասուն Գրենիկի ծնված 2002 թվական, Խաչատրյան Խորեն Յուրիայի ծնված 1983 թվական, Գրիգորյան Արմեն Նիկոլայի ծնված 1984 թվական, Աղասարյան Յուրի Հայկի ծնված 2001 թվական, Աճեմյան Գարի Կարամի ծնված 2002 թվական, Գալոյան Գևորգ Մարսպետի ծնված 2001 թվական, Աբրահամյան Գուրգեն Վարդանի ծնված 2001 թվական, Յարավյան Գոր Հրանտի ծնված 2000 թվական, Ափոզյան Հովանես Օնիկի ծնված 2000 թվական, Հովանիսյան Արեն Կարենի ծնված 2002 թվական, Բեգլարյան Հայկազ Աշոտի ծնված 2000 թվական, Գաբրիելյան Էրիկ Ռոմայի ծնված 1979 թվական, Հայրապետյան Գուրգեն Էդվարդի ծնված 1988 թվական, Մովսիսյան Արթուր Սլավիկի ծնված 1981 թվական, Միխայելյան Վազգեն Լևոնի ծնված 1998 թվական, Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայություն։